Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական ջրի հերթական թողարկումն է բարևձեզի Արևմտյան Հայաստանի հայերու քնի խորհրդարան մարդու իրավունքներով հարցերով բարձրագույն հաստատակատարին տեղակալ Նադա Ալնաշիվ մարդու իրավունքներու խորհրդի մեջ Արևմտյան Հայաստանի հանրապետության կառավարության խոսնակի ելույթը Արևմտյան Հայաստանի ավանդական հագուստը Էրզրումի եւ Վանի մշակութային ժառանգությունը Արցախի մեջ պաշտպանության կարիք ունեցող ուշարձաններու ցանկ ենք ներկայացած բայց միջև հիմա պատասխան չկա Լեռնի Հովանեսյան Հայրու դեմ իրականացված ցեղասպանության եզրույթին օգտագործման պատճառով Թուրքիա մեջ օկուպացված Արևմտյան Հայաստան փակված է Աշրիկ ռայոն աջակցին Արևմտյան Հայաստանի պետական հեռուստակայանը Ինչպես նշված է առաջնորդ աշխարհին ատեմ մարդու իրավունքներու խորհրդի մասնակցելու ցանկություն ունեցող բնիկ ժողովուրդներու հաստատության ձևը գահված է տվյալ բնիկ ժողովրդի մշակութային եւ գործառույթներեն։ Խորհուրդ կոնգրես խորհրդարան ժողով կառավարություն կարևորն այն է որ հաշվի առնվի օրենսդիր եւ կամ կործադիր կամ քաղաքական հատուկ մամնի առկայությունը բնակչության կողմեն դրված նախնական ազատ եւ իրազեկ համաձայնության հիման վրա։ Բնիկ ժողովրդի պաշտոնական եւ իրավական ներգացուցիչը պետք է հայտարարի իր քույությունը գործին համապատասխան օնեստի ներգացուցչական մամնի միջոցով եւ մասնակիցներու մեխանիզմի միջոցով մարդու իրավունքների խորհրդի ներգացնել հիմնական կամ սահմանադրական փաստաթուղթը սահմանադրություն կամ բնիկ ժողովրդների իրավունքներ վարչակագիրը որը կներառի իրավապատմական փաստաթուղթերու ժողովածուն շնորհակալություն պարոն նախակա Հարգելի բարոն փոխնախագահ, բնիկ ժողովուրդներ, ներգացուցիչներ, ուրախ եմ մասնակցել մարդու իրավունքներու խորհրդի աշխատանքներու մեջ բնիկ ժողովուրդներու մասնակցության խթաման ուղղված երկրորդ հանդիպմանը։ 10 տարի առաջ բնիկ ժողովուրդներու համաշխարհային համաժողովին մեջ համաշխարհային առաջնորդները վերահաստատեցին իրենց նվիրվածությունը միավորված ազգերու կազմակերպության բնիկ ժողովուրդներու իրավունքներու հռչակագիրին։ Ըստ պատմական իրադարձությունը հանգեցուց կարևորություններու աթիվը բնիկ ժողովուրդներու իրավունքներու փորձագիտական մեխանիզմի մանդատ տին անթայմանը հոդվածի շանակությունը կնակատարված է մեդիվին գայքը 19 հոկտեմբեր գահացավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խոսնակ Արմեն Հյուսահագյանի ելույթը անդրադարձավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Տիկին Լիդիա Մարգոսյանի եւ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ Արմենա Կապրայմյանի ելույթները Տիկին նախագահ կարևորած է, որ բնիկ ժողովուրդները սերդորեն կապված են իրենց հողերի եւ ունեն իրենց ինքնության պաշտպանության լիարժեք իրավունքը, անխոսած է եւ ինքնաշնագիրի մասին եւ հայտնած է, որ այն կհանդիսանա խաղաղության հասնելու փանալի։ Տիկին նախագահ արժևորած է մեր պետություն ունենալու կարևորությունը, որը շնորհիվ կհաստատենք մեր ինքնորոշման իրավունքը։ Խոսնակը անդարձավ նախագահ Արմենա Կաբրիամյանի մագին մեջ ունեցած ելույթին, որտեղ պարոն նախագահն է գացուցած Արևմտյան Հայաստանի հայերուն խորհրդարանը։ Նախագահ խոսած է բնիկ ժողովուրդներու եւ ազգերու մասին կարևորելով, որ անոն կհանդիսանա մարդկության հիմնասյուները եւ գրողները հնագույն քաղաքագործություններու։ Նախագահի ելույթի մեջ նաեւ հիշատակած է, որ Արևմտյան Հայաստանի հայերը որպես բնիկ ազգ, որը թուրքական ցեղասպանության արդյունքը ենթարկած է ոչնչացման 1920 թվականին ի վեր ունեցած են ճանաչված պետություն Արևմտյան Հայաստան, որը ճանաչված է Թաշնակից եւ ասոցացված պետությունների կողմէ։ Նախագահը ընդգծած է, որ բնիկ ժողովուրդները եւ ազգերը անոնց խորհրդարաններուն կառավարությունները պետք է ինտեգրվեն միջազգային հարության աջակցության մի ժողովուրդները գավելու մայր հողին հետ վերակտնելու իրենց կապը մարդկության հետ։ Արևմտյան Հայաստանի մշակութային եւ պատմական հարստությունը կարտացոլվի Ադշորջանի բնագիշներու ավանդական հագուստներու մեջ, որոնք ներկայացված են Օսման Համիդբեյի եւ Պասկալ Սեբայի գործերու մեջ։ 17-րդ դարի ցանկի բնորոշող այս նկարները պատկերած են Երզրումի եւ Վանի մարդոց իրենց ավանդական հագուստներով շեշտելով ժամանակի եզակի սովորույթները։ Կարենի Երզրումի շրջանի փամոր Արևմտյան Հայաստանի սրդի մեջ գտնվող Կարենի փամորները կգրեին բարձ, բայց քործնական հագուստ, համայեցված կոստրելիեֆին եւ ծանր աշխատանքային պայմաններում։ Վանի հայուհի եւ Վանի հայկանը կգրեին վար եւ շքեղ հագուստներ։ Այս պատկերը, որը ստեղծված է 1873 թվականին, ոչ միայն արվեստի գործեր են, այլև կարևոր պատմական փաստաթուղթեր, որոնք կբախտանեն Արևմտյան Հայաստանի բնիկ հայերու եւ անոնց ցանկին հիշողությունը։ Այժմ մեր գնթանափակում ոչնչացնի Արցախի բազմամշակութային ժառանգությունը թեմա եւ քննարկումը, որոնք մասնակցեն Արցախի խորհրդարանի եւ մշակութային ներգացուցիչներու ԵԱՀԳ Միսկի խումբի անդամ երկրներու թեսպաներու ներգացուցիչներ Հայաստանի մեջ Մագի Քրասենյագի ներգացուցիչը։ Արցախի թեմին թեմական խորհրդի Ադենապետ Լեռնի Հովանեսյան ներգացուց Ադրբեջանի կողմեն Արցախի մեջ ոչնչացված եւ ոչնչացվող բազմամշակութային ժառանգությունը։ Հանշեց մեր կողմեն կազմված է անհավաղ պաշտպանության գարիք ունեցող 151 հուշարձ
գործընկերու ցանկ եւ ներգրավված կրթության գիտության մշակույթի սպորտի նախարարությունը։ Իրենք հալ պետք է ուղարկեին ԱԳՆ այնտեղ այլ ՅՈՒՆԵՍԿՕ-ի համապատասխան հանձնաժողովներ քննարկելու, բայց մինչեւ հիմա տեղեկություն չունենք, այդ գործընթացը եղած է թե ոչ։ Կարծես թե պետական կառավարման այս երկու քեդեշություններու մինչեւ կապ այնքան լավ չէ, որովհետեւ ԿԳՄՍ-ին հետ կկարողանանք աշխատել կներգրավություն, բայց կերթ ԱԳՆ-ը իսկ թե ուն ինչ կլա արդեն մեզի անհայտ է։ Կոստանդնուպոլսը ներարձակվող Աչիկ Ռադիոն այսօր դադարեցված է իր գործունեությունը Թուրքիո ռադիոյի և հեռուստատեսության բարձրագույն խորհրդի որոշմամբ, մասնավորապես 26 հոկտեմբերին ռադիո լիցենզիան չեղարկված է։ Ավելի վաղ Թուրքը նման որոշում է գրանցված ռադիոյի եթերի հյուրընկալված անձին կողմեն հայրենիում իրականացված ցեղասպանության արտահայտության պատճառով։ Թուրքիո որոշումը Աչիկ Ռադիոն դատապարտված է։ Այժմ ռադիոընկերությունը հայտարարած է, որ կիրառի բոլոր իրավական միջոցները իր գործունեությունը վերականգնելու համար։ Արևմտյան Հայաստանի հեռուստականը հավատարմնալով իր առաքելությանը ներվածը լալով իր շերտադիտողը կշարունակի իր անխափան աշխատանքը նորարարական մոտեցումներով։ Մենք չենք զբաղվել ինքնակովազդով, այլ կներկայացում կարևոր լուրեր Արևմտյան Հայաստանի պատմության ներկան և ապագային մասին, ավանդանալով նաև հայ ազգին հուզող հիմնախնդիրներուն։ Արևմտյան Հայաստանի հեռուստականը արձանագրած իր կարևորագույն ցերկվելներին մեկը՝ թողարկելով վերցնամյա շաբաթաթերթը, որն ուղղված է մեր պատմության մշակույթի և ինքնության պահպանմանը և հանրահռչակմանը։ Հեռուստականը թափանցիկորեն կներկայացնի Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահին, կառավարության, ազգային ժողովի և մյուս պետական կառույցներու գործունեությունը, դարձնելով այն հասանելի և հասկանալի։ Սիրելի հայրենակիցներ, ձեր աջակցությունը մեզ հնարավորություն կտա նոր բարձունքներ նվաճել։ Մեր ուժը միասնականության մեջ է և համատեղ չանքերով մենք կարողանանք ստեղծել համախմբված և բարգավաճող հայրենիք։ Մենք ուժեղ ենք միասին։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարև։